ԱՄՆ Դաշնային կառավարության հազարավոր աշխատակիցներ արդեն 3-րդ օրն է աշխատանքի չեն, քանի դեռ ձգձգվում է կառավարության ֆինանսավորումը։ Քաղաքագետ Սուրեն Սարգսյանի խոսքով սա Միացյալ Նահանգների համար բացառիկ երևույթ չէ։ Այդպես եղել է նաև նախագահներ Քլինթոնի և Բուշի օրոք։ Ամենաերկարը տևել է 21 օր։ Դեմոկրատները մեղադրում են հանրապետականներին, հանրապետականները մեղադրում են դեմոկրատներին, երկուսն էլ ունեն սկզբունքային դիրքորոշում մի քանի կարևոր հարցերի շուրջ, եւ այդ սկզբունքային դիրքորոշումը չեն ցանկանում նահանջել, որովհետեւ վերջի վերջո սենատորների մեջքի ետևում կանգնած են նրանց ընտրողները, եւ սա նրանց ընտրողների ցանկությունն է։ Ներքաղաքական այս ճգնաժամի կռվախնձորը դեմոկրատների եւ հանրապետականների անհամաձայնությունն է ներգաղթյալների հարցի հետ կապված։ Հակասություն կա անգամ իշխող կուսակցության ներսում։ Հանրապետական 5 սենատոր հակադրվում է նախագահ Թրամփի միգրացիոն կոշտ քաղաքականությանը։ Ներգաղթյալների հետ կապված ամբողջ փաթեթի հետ մեծ ուրեմն անհամաձայնություն կա երկու կուսակցությունների միջև։ Այդ փաթեթի մեջ նաև ներառված է այսպես կոչված գրին քարտերի խաղարկությունը, որովհետև Թրամփը դրան սկզբունքորեն դեմ է, նա ցանկանում է բարեփոխումներ որոշակի իրականացնել, որպեսզի Միացյալ Նահանգներ կարողանան ներգաղթել միայն որակյալ կադրեր, եւ սա շատ ակտիվ շահարկվող թեմա է, որին բնականաբար նաև Միացյալ Նահանգների բնակչության մի հատվածը աջակցում է։ Սարգսյանի կանխատեսմամբ կառավարության փակմամբ պայմանավորված կազուսը շատ երկար չի տևի։ Արդեն երկու կողմից էլ ակնարկում են փոխզիջումների մասին։ Եթե այս տեսքով հաստատվի բյուջեն եւ նրանք շարժվեն առաջ, հանրապետականները խոստանում են, որ փախստականների հարցին առանձին կանդրադառնան փետրվար ամսին եւ կփորձեն դեմոկրատների հետ միասին գալ ընդհանուր հայտարար, իսկ դեմոկրատները ստերության չեն վստահում հանրապետականների այդ խորհրդին, ինչպես եւ չեն վստահում հանրապետական ղեկավարությանը եւ հանրապետական նախագահ Թրամփին։ Դրա համար մի քիչ բարձր է կանխատեսել, թե ինչ ընթացք ունենա։ Կարծում եմ երկու շաբթի օրը, այսինքն այսօր եւ վաղը, Միացյալ Նահանգներում երբ որ առավոտ լինի, մենք որոշակի պատկերացում կունենանք, թե այս գործընթացը ուր է գնալու, որովհետեւ սա իրոք բավականին բարձ իրավիճակ է եւ չի բացառվում, որ նույնիսկ Միացյալ Նահանգների նախագահ Դավոսի այցելությունը չեղարկի։ Ստեղծված կացության հաղթարման հարցում որոշիչը կոնգրեսի դիրքորոշումն է լինելու։ Ընդհանուր հայտարարի գալու համար հանրապետականներին անհրաժեշտ է լինելու 60 կողմ ձայն։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։